Լինին մեջլինու մի աղջիկ, որը ծնվել էր մանգավարժների ցեղում, այսպես ցեղեր դանդանի կմենակ չէր, ու այդ աղջիկը պետք է լիներ ուսուցչուին։ Բնականաբար շատ դասից ճիշտ անցում գնաց, մանկավարժականից գնաց բիզնես դպրոց։ Բիզնես դպրոցում սովորեց ու հասկացավ, որ արդարադրությունը այդ իր կիրքն է։ Առաջին հիշողությունը խաղարարակների հետ կապված, այդ այն ամենապայծառը, ու տարօրինակը այդ եղել է Մոսկվայում։ Մենք երբ որ իջանք ներքև, նախ զարմացրեց ցանկանալը ու Սահարանը, բարձր Սահարան։ Ու ես սկսեցի բարձրանալ ու իջնել, այդ զգացողությունը սահելու։ Ու ես 12 տարեկան էի, ու ես գիտակցեցի, որ այս իմ կյանքի առաջին Սահարանն է։ Դա կարևոր չի, փակ խաղարապարակ է, բաց խաղարապարակ է, ցանկացած վայր, որտեղ երեխան խաղում է։ Բնականաբար որպես մայր, սովորական մայր, առաջին ինչ ես անում, ապահովությունն ես տալու։ Այսինքն Մելինեն իդեալը շատ է տվել։ Մեր խաղերի մեջ, օրինակ այս վերջի տարիներին, չկար հնարավորպես այդ մագլցման գաղապարը, որ պետք է լինի ցանցերով։ Ու երբ որ ինքը եկավ ինձ ասեց, թե ես ցանցերն եմ ուզում հենց, ինչի ցանց չունենք, ես ասացի, բայց ինչի՞ չունենք մեկ այդ ցանցը։ Ով է ասում, որ պետք է մենակ լինի մետաղ, փայտ ու ոչինչ էլ։ Այ հիմա ես ձեզ կներկայացնեմ իմ նոր կանացի բիզնեսը, նույն միջավայրը միատ նայեք, իշքան քնքուշ եմ։ Ի դեպ ասած, տադս որ առաջ անգամ մտել էր, շատ հուզվել էր, որ ոնց բոլոր աղջիկները լենտերով, կտորներով, սիրուն բաներով են զբաղված, իսկ իմ աղջիկը զբաղված է սրանով։ Ես իրականում աղջիկը շատ սիրում է, ինչ որ տեսնում եմ։ Այն որ դու գալիս ես, տղամարդկանց հետ աշխատում ես, ոնց որ տանը լինես, դու քո տղամարդու հետ ոնց ես վարվում։ Հանգիստ, համբերատար, մոտիվացնելով, մեզ կանանց փոքրուց սովորեցրել են ոնց մոտիվացնես տղամարդու։ Դրա համար ինձ այստեղ շատ հեշտ է։ Սա մետաղական կոնստրուկցիաներ է, սա կանացի կորչի, ինչ, ասենք, 20-ական տարեկան աղջիկա համար դա ինչ գործ է, ոնց կարող ես դու այդքան տղամարդկանց ղեկավարես։ Ես այդտեղ նայեցի, ասեցի, չէ, նախ սկսենք նրանց, որ դա իմ մասնագիտությունն է, երկրորդ դա արդարադրությունն է, ու ես սա իմ կիրքն է, շատ եմ սիրում ես գործը։ Եթե ես դա սիրում եմ, դա իմն է, ուրեմն ես կարող եմ։ Ես պատրաստ եմ, որ շատ խնդիրներ պետք է լինի սերատալիկային։ Բայց չեղավ։ Մեր հասարակությունը շատ է փոխվել։ Կինը շատ է փոխվել, կնոջները շատ է փոխվել։ Կինը այնքան ազատություն ունի, որ ինքը նույնիսկ չգիտի, որ ինքը այդքան ունի։ Թույլ տվեք ձեզ առաջի քայլն առնել։ Արեք առաջի քայլը, ու ձեզ այնքան օգնողներ կունենան, ի դեմս մեր տղամարդկանց, ասեմ ձեզ։ Առաջինը իրենք ձեզ կհրեն առաջ։